Սեպտեմբերին աղետաբեր պատերազմ է լինելու, եթե իշխող ՔՊ-ն սահմանադրական մեծամասնություն չստանա։ Որտեղից այսպես կոնկրետ ժամկետներով պատերազմի մասին տեղեկությունը, ինչ տվյալների հիման վրա եւ արդյոք այստեղ շանտաժի էլեմենտ չկա։ Ես կարծում եմ ժամկետը այն է սեպտեմբեր ամիսը վարչապետը պայմանական է ասել, նկատի ունի ընտրություններից կարճ ժամանակ անց։ Իսկ որ այդպիսի հեռանկար կարա լինի, միանշանակ է։ Րոպեներ առաջ այս հանձնաժողովում նստած խոսում էինք այդ թվում այն ընդդիմադիր պատգամավորների հետ, ում գաղափարախոսությունը այն է եւ մնացած նաեւ խորհրդարանում չգտնվող առանձին ընդդիմադիր շրջանակներ, ում գաղափարախոսությունը այն է, որ գրեթե բոլոր հարևան երկրների հետ տարածքային խնդիրներ կան, տարածքային պահանջներ ու հավակնություններ ունենք, բառացի մեջբերում եմ ուղղակի այդ մտքի կրող մի քաղաքացու խոսքը, էս Հայաստանը մեզ պետք չի, հա, այդ քարտեզը գետինը գցելը, ներողություն, խոսում եմ, էլի, եւ ակնհայտ է, որ այս մտայնությամբ մարդիկ, եթե իշխանության գան, անմիջապես խնդիր են առաջանալու հարևանների հետ եւ հաշվի առնելով, թե հիմա խնդիրները այս օրերում մեր սեփական փորձից գիտենք, բայց հիմա նաև շուրջ բոլորը նայելով ինչ մեթոդաբանությամբ են այդ խնդիրները երկրները փորձում լուծել, շատ մեծ հավանականությամբ Հայաստանը անմիջապես կկանգնի նոր պատերազմ։ Ժորժ ջան, շանտաժը այստեղ ո՞րն է, նայեք, ասում են մենք, նայեք, մենք առաջարկում ենք խաղաղություն։ Մենք խաղաղություն ենք առ եւ այո, նենց եղավ, որ ինքը եղավ վարչապետ։ Եւ այո, մենք ասում ենք, մեզ պետք է խաղաղություն, մեր երկրին պետք է խաղաղություն։ Այլ պայմաններում ուղղակի, հավատացեք, մեր խորը համոզմամբ Հայաստանի Հանրապետության ոչ թե հաջողությունը, ոչ թե զարգացումը, այլ Հայաստանի Հանրապետության որպես անկախ պետություն գոյությունը ինքնին կհայտնվի մեծ կասկածի տակ։ Եւ այս մի առաջարկն է քաղաքացիներին, եւ կա զուգահեռ առաջարկը, չէ, մեզ այս Հայաստանը ընդհանրապես պետք չի, սա մենք թքած ունենք սրա վրա, մեզ պետքա չգիտեմ ինչ Հայաստան։ Այսինքն շանտաժ է դա, սա շանտաժ չի, սովորական բան է։ Ժորժ ջան, նայեք, հիմա ձեր օպերատորները ինձ խնդրում են շարունակաբար առաջ գալ։ Եթե ես առաջ գնամ, դուք կհայտնվեք հետևում։ Կանխակա դուք չեք որոշում, որ այն մյուս կողմի ուժերը պատերազմի ուժեր են։ Գուցե նրանք որոշում են իրենց Ժորժ ջան, իրանք են ասում։ Բայց իրենց գաղափարները թե բանակցություններով են որոշում, պարոն Նազարյան, ինչ են Լավ, ինչի մասին է խոսքը։ Դուք մեղադրում եք քաղաքալը, նայեք, քաղաքական անճարակության դրսևորում ա սա այն քաղաքական ուժերի կողմից, որոնք մեզ մեղադրում են նրանում, որ մենք ասում ենք, մենք խաղաղության կուսակցությունն ենք, եւ մյուսների ասած այնքան անհեռանկար է եւ վտանգավոր, որ հանգեցնելու է պատերազմի։ Հիմա այս այնքան ճիշտ է եւ անխոցելի, հələ սրա հոգեբանական կողմն է, որ գալիս են մեզ ասում են, լավ էլի, էդ մի ասեք, որտեվ ընտրական մրցապայքարում, մրցավազքում մենք կարող այդքան հաջողակ կլինենք։ Դե հենց հիմա դուք եք ասում, այս հաշվը։ Դուք ինչ եք նախապես Լավ հարցը։